Եւ հայոց մշակույթի, հայկական ոգու եւ հայկական պարի Լոս Անջելեսի ու ընդհանրապես Ամերիկայի ամենահայտնի ջատագովները Գևորգյան պարի ակադեմիան մեծ շուքով տոնեց իր հիմնադրման 30-րդ տարեդարձը։ Մայիսի 25-ին աշխարհահռչակ Dolby համերգասրահի բեմում Գևորգյան Dance Academy-ի ավելի քան 700 սաները իրենց փայլուն, անկրկնելի ելույթով վերադարձրեցին ներկաներին Հայաստան, դեպի մեր արմատներ ու ակունքներ։ Բերդ, Քոչարի, Երխուշտա եւ բազմաթիվ այլ պարային կատարումների ներքո Dolby ամբողջ դահլիճը բառի բուն իմաստով թնդում էր։ Գևորգյանները, որոնք հիմնադիրներն են եւ գեղարվեստական ղեկավարները Վարդան ու Սիրանուշ Գևորգյանները, նրանց զավակներ Սոնա եւ Ալեքս Գևորգյանները փառաբանում են հայկականը։ Պատվով, ճաշակով եւ հատուկ նվիրումով, դա պետք է անպայման նշել։ Հոբելյանական համերգին ներկա էր նաեւ Հայաստանի ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանը, նա հիմա մեզ հետ է։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, որ կարողացաք մեզ ժամ հատկացնել եւ խնդրեմ կիսվեք ձեր կարծիքով, դուք նույնպես ելույթ ունեցաք այդ համերգի ընթացքում։ Ճիշտ ասած, ես Լիլի ջան, այնտեղ հենց բեմում կիսվեցի ժողովրդի հետ ու ասեցի, որ իսկապես հրաշք էր սա։ Ու այսօր ես հիմա շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ մեկ անգամ եւս եթերից շնորհավորելու իմ ընկերոջը ու իրենց արած գործին, իրենց աշխատանքին ու իրենց տանջած չարչարված օրերին, որ այդ օրը իրանք արդյունքը տեսան։ Եվ ամենակարևորը ոչ մի արտառոց դեպք, մի բան չպատահեց, որտեղ 700 հոգի բեմում լինեն ու մեկի մատը փուշ չմտնի, մեկը իսկապես շատ լավ էին կազմակերպել, շատ լավ աշխատել էին ու երբ տեսնում եմ ինչքան հոգնած ա ընկերս, ինչքան հոգնած էր մեր սիրելի Սիրունը, Սիրանուշը։ Մի խոսքով ես ուզում եմ սրտանց շնորհավորել ընկերոջս, ցանկանալ, ես բեմում էլ ասեցի, որ մյուս հանդիպմանը մեր ոչ թե 700, 1700 հոգի լինեն բեմում եւ ոչ թե 6 բերդ պար լինի բեմի վրա, այլ 12։ Ուրախ եմ, շնորհավորում եմ, ցանկանում եմ իրանց նորանոր հաջողություններ, թող այդ եռանդը, ուժը չպակասի երբեք եւ թող մենք էլ ուրախանանք, որ մեր հայ պարը թևածում է աշխարհով մեկ, որտեւ նրանք հրախաղերի գնում են ուր ասես ու տարածելով մեր հայ պարը, հայ արվեստը, հայ մշակույթը, նաև հայրենանվեր ու շատ ազգանվեր գործ է։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ Վարդան ջան, Սիրանուշ ջան, Ալեքս ջան, Սոնա ջան, ապրեք, շատ ապրեք։ Շնորհավորում եմ սրտանց։